Բարև ձեզ ժողովուրդ ջան, ինձ գիտեվա եկել է այն ժամանակը, երբ որ եկել է մեր լայվերի վերջի ժամանակը։ Ուրեմն Դիլիջան ազգային պարկի հետ կապված խնդիրներից ցավը տեղյակ եք, հա, երբ որ կառավարման համակարգի հետ խնդիր կար, հետո մեր տեղեկին ծեծեցին, իդեպ վերջերս 3 թե 3 առաջ օր նորից հարձակում է եղել գիշերվա կեսին։ Պլյուս դրան ոստիկանությունը պատշաճ չի աշխատի, գյուղացիները խելագարվին գանդար կտրելու համար արդյունքում կստացվի, որ մենք երբ որ անդարները կպահենք, դրանով մենք ելել ենք ու մեր ընկերները ելել են ժողովրդի դեմ։ Փաստորեն կստացվի, որ երբ որ մենք փորձենք բնությունը պահպանել, մենք դրանով դուրս ենք եկել մեր ժողովրդի դեմ։ Եվ երբ որ փորձենք մենք այդ ժողովրդին կրթել, երբ որ մենք փորձենք այդ ժողովրդին վերադաստիարակել, երբ որ փորձենք այդնի ժողովրդին սելով ժողովուրդ ջան, փորձենք հասկանալ, որ բնությունից թանկ բան չունենք եւ այլն, այդ գործում պետք է մեզի օգնի կառավարությունը։ Երբ որ մեր տեղեկին ծեծենք ոստիկանների ներկայությամբ, ու ոստիկանները ոչ մի բան չեն ենե։ Երբ որ մենք 1000 անգամ ես անձամբ զանգեմ տարբեր կառավարության աշխատողների ու այդ խնդիրը ուղիղ լուծում չի գտնի։ Ես խոսացել եմ Վայոց ձորի Չէ, կներեք, սխալեցի, Տավուշի մարզի մարզպետի հետ, որպեսզի հարցը կարգավորվի, իսկ հարցը չի կարգավորվի։ Ես տարբեր կառավարության անդամների հետ եմ խոսացել ու հարցը չի կրնա կարգավորվի։ Կառավարությունը չի կրնա հարցը կարգավորե։ Հետևանքը որն է։ Հետևանքն է, որ տեղեկը ու մենք մեծ սիրով թողնելու ենք գնանք այդ տարածքներից, քանդեք այդ անդառները, կտրեք այդ անդառներն ինչքան կուզեք, ավիրեք այդ անդառներն ինչքան կուզեք։ Իսկ կառավարությունը պետք է կոնկրետ այս մասով, ես չգիտեմ որ մասով ինչը, բայց պետք է պատասխան տա։ Պետք է պատասխան տվեցվի, որովհետև կոնկրետ այս մասով մենք կառավարությունից ունենք, մենք, այսինքն անձամբ ես չէ էլի, լիքը բնապահպան մարդիկ ունին պահանջներ, ինչ խնեմ, որպեսզի այդ անդառները կրնանայինք պահպանենք, գիշեք պես լավ պլաններ ունենք, ինչ խնենք, որպեսզի այդ համակարգը տարածենք ամբողջ Հայաստանի վրա, ինչ խնենք, իսկ կառավարությունում բնապահպանության նախարարությունը ես չգիտեմ ինչով է զբաղված, կներեք, ես չգիտեմ ոստիկանությունն ինչով է զբաղված։ Մարդկանց ծեծենքը ոստիկանության անդամների, ոստիկանների ներկայությամբ։ Մարդկանց վրա հարձակումներ կեղնին, աղջիկ թե տղա։ Մանրամասները շուտով կհրապարակվի։ Ինչով է զբաղված մեր կառավարությունը, որին որ մենք ընտրել ենք, որն որ մենք բերել ենք, որպեսզի եղնի ավելի լավ, հա կհասկանամ, կոռուպցիայի դեմ պայքար, մնացած ամեն ինչը շատ լավ առաջ կերտա, բայց այս մեկ կետով թույլ տվեք բարձրաձայնեմ թերացումը։ Գործ չի եղնվի նորմալ, ժողովուրդ, այս մասով, այսինքն Դիլիջան ազգային պարկի, ոչ միայն Դիլիջան ազգային պարկի, Հայաստանի այդ անդառային տնտեսության պահպանման գործում գործ չի գնում նորմալ առաջ։ Եվ սիկ թողնի իմ ու մեր ընկերների, հա, вообще վերջի լայվը սածը, սրանից հետո իշքան հասկանամ կարծեն, սոս պետք է լինի, թե չպետք է լինի։ Ես է բազմիցս ասել եմ, սոս գելնի այն ժամանակ, երբ որ կառավարությունը գործ չենե։ Այս մասով կառավարությունը գործ չի ենե։ Ես չգիտեմ, թող այս վիդեոն այնքան տարածվի, որ հասնի կառավարության անդամներին, թող հասնի Տիգրան Ավինյանին, թող հասնի Նիկոլ Փաշինյանին, թող հասնի Արադ Միրզոյանին, թող հասնի մնացած մարդկանց, ովքեր որ տեղյակ չեն խնդրից կամ միգուցե տեղյակ են, բայց գործ չեն են այս մասով։ Ծեծողները գյուղացիներն են եղել։ Գյուղացիներն են ծեծել 3 նախկինում մեր ժողովրդին նրա համար, որ մեր ժողովուրդը պահպանեկա անդառները։ Որտեղ է ոստիկանությունը։ Որտեղ են կառավարությունը, որն որ դիտեր կագնի այդ ոստիկանությունը։ Ես զանգեմ կա 1000 հոգու կսեմ սպես խնդիր կան, ինձ կսեմ դիմում կրա, չգիտեմ ինչ era, էս era, այն era։ Հա հասկացանք սա ղերել ենք, էլ ինչ ենք։ Այդտեղ է ծեծ կուտեն, աղջիկները ծեծ կուտեն այնտեղ։ Մի խոսքով ժողովուրդ, այլանդակ ջղայնացած եմ վերջի դիա քայլս էս է, միացրել եմ հեռախոսը լայվով պատմեմ թե ինչքան անկորձունյա վիճակում է հենց այդ մասով։ Չգիտեմ, երկրում հա միանշանակ միլիարդ հատ լավ բան կեղնի, բայց այս մասով Հայաստանի անդառային տնտեսության պահով, բնապահպանության մասով առհատ է նորմալ առաջ կերտա, կներեք ուրիշ բառեր չեմ կրնա գտնիմ ես այս ամեն ինչին։ Անցել է արդեն մի քանի ամիս ժամանակ, պետք է արդեն տարբերություններ տեսնեինք։ Տարբերությունները մենակ խոսքերի խոստումների տեսքով են։ Որ լավ կեղնի, որ այս հարցը կլուծվի, այն հարցը կլուծվի։ Կոնկրետ ես խոսամ կրկնեմ Դիլիջանի ազգային պարկի եւ Հայաստանի անդառային տնտեսության մասով կսեմ։ Սա կսեմ, որ այս հարցը կլուծվի, անորոշ աբառնյով կլուծվի։ Հա, եղավ Հայկ ջան, հիմիկ խաբար կենենք, այն խաբար կենենք, արդյունք չկա։
պրակտիկ արդյունք չկա։ Անդարները շարունակում են կտրվել, մեր բնապահպաններին սկսում են ծեծել։ Արդյունքում էս է արդյունքը։ Սկսում են ծեծել ոստիկանների ներկայությամբ։ Օսիպյան, ուր ես։ Մի խոսքով ժողովուրդ, կներեք, որ մեկ ճմ էմոցիոնալ եմ, որովհետև անհնար է եղներ անէմոցիոնալ։ Դիլիջանի ազգային պարկի Հայաստանի անդառային տնտեսության մասով բնապահպանության նախարարությունը իմ գնահատմամբ, անձամբ իմ գնահատմամբ ոչ մի բան չի անում։ Ոստիկանությունը ոչ մի բան չի անում այս մասերով։ Ես չգիտեմ ինչքան պետք է երկար շարունակվի, հաջորդ քայլը լինելու է անպայման լինելու է, եթե սպես շարունակվավ։ Լինելու է արդեն մեր հաղորդման վերաստեղծումը, որովհետև մենք իրան ժամանակավոր փակել ենք, որովհետև կարծենք, որ այս կառավարությունը տարբերվի նախորդից, իսկ ինքը տարբերվի իսկապես, եւ ես չեմ ուզել այդ հույսը մի ամիտ քանդվի մեջ։ Ես չեմ ուզել հուսախապ եղնիմ, որ այս կառավարությունը նախորդից չի տարբերվի, հա իսկապես տարբերվի եւ խնդրեմ գա աբացուցեք, որ դուք կտարբերվիք։ Խնդրեմ գա աբացուցեք, որ դուք այն նախորդ անկորձունյա կառավարությունից տարբերվիք, մասնավորապես բնապահպանության մասով, մասնավորապես ոստիկանության հետաքննությունների մասով։ Բազմիցս խնդրել եմ Նիկոլի հետ հանդիպում, բազմիցս խնդրել եմ էլի լիքը մարդկանց հետ հանդիպում, ժողովուրդ ջան, չի ստացվել։ Ինչ խորա է, մարդիկ զբաղված են, մարդիկ մեր ժամանակն ու մեր պարապ ժամանակը չունին։ Տեսնենք ինչ կեղնի, հաջորդ քայլը կորոշենք։ Մի խոսքով խնդրեմ գա այս վիդեոն տարածեք եւ բացատրեք, որ ոստիկանությունը Օսիպյանի գլխավորությամբ Դիլիջանի ազգային պարկի վերջին միջադեպերի մասով անկորձության է մատնված։ Խնդրեմ գա այս վիդեոն տարածեք, բացատրեք, որ բնապահպանության նախարարությունը Հայաստանի անդառային տնտեսության մասով անկորձության է մատնված կամ շատ դանդաղ կաշխատի։ Երկար չէ, ես անիմաստ մեր ընկերները երեք հետ կքննարկենք, էլի մենք անիմաստ ժողովրդին կյանքի ռիսկի տակ չենք դնում։ Երեք հեռախոսազրույց եմ ունեցել տղեկի հետ այն թեմայով, որ մենք չենք ուզեն այնտեղ ինչ որ մեկի կյանքը խլեն, որովհետև այդ ռիսկը իսկապես կա պատկերացնեք, նստած հեռախոսով խոսանք, որ մարդու չխփեն։ Ընձի զանգենք սեն Հայկ ջան, կրնաս տղեկին հավաքես գանք, հավաքվենք, որպեսզի ստեղ գիշեր կռիվ եղնի, կրնանայինք ինչ ենենք։ Հասկնաք իրավիճակն ինչքան է լարված։ Գյուղացիներն էլ եք ախպեր ջան, մենք մեր անդառը դի կտրենք լավ կենենք։ Մերոնք կսեն չէ ախպեր, մի կտրեք էլի, դիք ինչ խոր մեր սաղից հարստությունն է, մի կտրեք, իրանք ծեծեն գը մերոնց։ Ոստիկանությունը կայնած նայեգը։ Հնոնք հեկատներ կպատմեն, ինչ որ տադիկ են հրեկցե ոտները ջարտել, լուրջ, ձեր հոր արև տադիկ են գցե։ Մի խոսքով ժողովուրդ, ես չգիտեմ էլ պահ կա, որ համբերության բաժակը լցվի գա։ Համբերության բաժակը հենց լցվավ, հենց մենք հասկացանք արդեն իսկապես ռիսկ կա, որ մեր ժողովրդից մեկի կյանքը կարող է խլվի այնտեղ, հարբած գյուղացու կողմից, հարբած, որովհետև մեր ոստիկանությունը չի աշխատի, որովհետև մեր բնապահպանության նախարարությունը չի աշխատի։ Այդ պատճառներից ելնելով, երբ որ մենք զգացինք, որ արդեն մարդու կյանքի իդեպ առողջության արդեն էլի կսեմ, էլի միջադեպ է եղել։ Երբ որ այդ անկորձության, այդ հանցավոր անկորձության պատճառով հասկանանք, որ մարդու կյանքի հետ կապված խնդիր կա, հավաքվելու գնալու են։ Ինչի մար եկել են Հայաստան կպահպանեն, եկել են Հայաստանի բնություն կպահպանեն, սաղս հույս ունենք, որ սաղ Հայաստանի ինչ ասեմ, այդ բնությունը, անդառները, մեր հարստությունը կկրանանք պահպանենք, ժողովրդին կկրանանք այդ կոռուպտ այդ մարդիկ ովքեր լափելով ջապերու եսի մինչեր են առել, իրանց կկրանանք հանենք, իրանց փոխարեն գյուղացուն կուտանք իրա վառելիք է եւ այլն, մարդիկ գործ կունենան, այդ մեր պատկերացրած երազած Հայաստանը կուզենք ստեղծենք, փաստացի ոչ կառավարությունը կօգնես գործում, ոչ է գյուղացին կհասկանա ինչ կենենք, դուք է ձեր անդառները գնացեք քանդեք ավիրեք իսկականից։ Մի խոսքով ժողովուրդ, մեր ազգի ինքնագիտակցությունը եկա տեղ ունի առաջ տալու, իսկ ինչ վերաբերվի մեր այսօրվա իշխանությունը, որ նոր կոչվի ժողովրդի իշխանություն, չոտքի կաշխատի ժողովրդի համար, գյուղացոնց համար, գյուղացիները կուզեն անդառները կտրեն, իշխանությունը ժողովրդի կողքն է, թույլ բդի տա որ կտրեն, սիկ ձեզի արժանի Հայաստանն է, ստեսություն։